Christos Haryan Dimemelos. Yala bir yol çağrısına. Bir yol meç uğrakusun aysor. En markat zaman o kervor Christos'i et harusuna rağel. Yev giteyin Christos'i harusyan arjek ve gine. Yev izgumen yaskyan ki meç. Ay azata gülüsünün mehkiz, mahvaniz, kavariz. Hortere şinur helames. Yev aysor amen mi anznavolüsyun. Uni hınaravolüsyun. Հնարավորություն այս երկրի վրա օգտագործելու Քրիստոսի զոհը, զոհաբերությունը, որ ունենան ռիալ, իրական ազատագրությունը մեղքից, խավարից և աշխարից, թող Աստված օգնական լինի սիրելիներ։ Ես ուզում եմ կարդալ առաջին Կորինթացիներից 5-րդ գլուխ, 7-րդ, 8-րդ համարներ այսպես է գրած. «Հեռացրեք իր խմորը մեկտի, որպեսզի լար նոր զանգված, առանց խմորի, լասզի Քրիստոսը մեզ զատիկը մեզ համար զոհվեցավ, ուստի տոն կատարեցեք ոչ թե հին խմորով, ոչ թե չարության և անզգանության խմորով, այլ անկեղծության, ճշմարտության անխմոր հացով, հեռացուցեք հին խմորը, Աստծո զատիկը, այդ տոնը, այդ ուրախությունը, նշանակում է զատիկը, նշանակում է առաքյալը գրում է տոն կատարեցեք, զատիկը կատարեցեք, ազատագրվելով մեղքից, խաբերությունից, սատանայի շինած կեղծ, չգիտեմ, հավատներից, ուսմունքներից, շինած մարդկային բաներից ազատագրվելու։ Մենք տեսնում ենք Իսրայելը առաջի անգամ, երբ որ զատիկ բարին մենք հանդիպում ենք, սա տեսնում ենք Ելեզ գրքի մեջ, երբ որ Իսրայելը զատիկը տոնեց, դա այն ժամանակ էր, երբ որ Իսրայելի ժողովուրդը Եգիպտոսի լծի տակ էին, եւ նրանք կրում էին այդ ծանրությունը, կրում էին այդ հառաչանքը, եւ տեսեք սերիներ, ես կարդամ այդ տեղը Ելից 6-րդ գլուխ 5 խոսքից կարդամ. «Լսեցի Իսրայելի որդիների հառաչանքը, որոնք Եգիպտացիների ծառայություն են, եւ իմ ուխտս հիշեցի. Անոնց համար Իսրայելի որդիներին ասեցի, ես եմ Եհովան, ես ձեզ Եգիպտացիների ծանր գործերի տակից պիտի հանեմ, և ձեզ անոնց ծառայություն են պիտի ազատեմ, և ձեզ եկնեցած բազուկով, մեծ դատաստանով պիտի փրկեմ»։ Իսրայելի ժողովուրդը մեծ, այսպես լծի տակ էր գտնվում, հառաչանքը բարձրացել էր Աստծո առաջ։ Իսրայելի ժողովուրդը մի բան էր հասկացել, որ այդ երկիրը, որտեղ որ իրանք ապրում էին, դա իրանց երկիրը չէր։ Այն կյանքը, որի մեջ իրանք ապրում էին, դա այն չէր, որ իրանք պիտի ապրեին, որովհետև Աստված ավելի մեծ օրդնություն, խոստումներ ուներ տրված։ Գիտեք, շատ կարևոր է, որ այսօր մենք, երբ որ եկել ենք Տիրոջը, և տոնում ենք զատիկը, և ուրախանում ենք Քրիստոսի հարությունով, լավ ենք անում, բայց հասկանանք մի բան, որ Աստված մեզ չի կանչել, որ մարդը մեղքի ծառայության լծի տակ ապրի, որ մարդը այս աշխարհը, այս մեղքը իրա համար սեփականաշնորհի և ասի, ես կյանքն է, որ ես ապրելու եմ, ոչ սելիներ, Աստված կանչել է մեզ իրա հետ ապրելու համար, ամեն բան Աստված ստեղծեց մարդու համար, բայց մարդուն Աստված ստեղծեց իրա համար, որ մարդը Աստծո հետ ապրի, որ մարդը Աստծո ներկայության մեջ լինի, որ ամեն օր Աստծո այցելությունը լինի մարդու կյանքի մեջ, և մարդը զրկվեց այդ ուրախությունից, և մարդը զրկվեց Աստծո հետ լինող այս կյանքի հարաբերությունից։ Ինչպես Իսրայելի ժողովուրդը հառաչում էին, նրանք հասկանում էին, որ այդ երկիրը, որտեղ իրանք ապրում են, իրանցը չի, իրանք ուրիշ խոստումներ ունեն, և ուզում էին դուրս գալ այս լծից, ուզում էին ազատագրություն ունենալ, և մենք տեսնում ենք, Աստված 10 հարվածներ տվեց Իսրայելի Եգիպտոսին, հարավունին 10 հարվածներ, տարբեր ձևերով, տարբեր միջոցներով Աստված փորձում էր, և Մոսեսը գալի ասում էր թույլ տուր հարավունին, որպեսզի մենք դուրս գանք, գնանք մեր Աստծուն պաշտելու։ Գիտեք ինչ էր ասում հարավունը, երբ որ հարվածները լինում էին, գորտեր եղան, մենք տեսնում ենք շոշափելի խավար եղավ, մարախներ եղավ, հարվածներ եղան, հարավունն ասում էր, գնացեք, դուք ազատ եք, գնացեք, միայն թե ինչ լինի, ձեր հոտերը, ձեր ունեցվածքները, ձեր երեխեքը թող մնան, դուք ազատ եք, գնացեք, պաշտեք, ինչի համար, այդ ամբողջը հանեք, հոգնեցնեք գնաք, դուք ազատ եք, գնացեք, բայց Մովսեսն ասում էր ոչ, կճղակ անգամ չենք թողնելու Եգիպտոսին, մեր հոտերով պիտի գնանք, մեր կանացով, մեր երեխեքով պիտի
պետք է գնան ոչ մի բան Եգիպտոսին չեն թողնելու գիտեք այսօր սատանան շատ շատերին այսպես համոզել է ասում է դու էլ գնա դե պաշտամունքի ես գնում հարուսիան տոնին կգնա զատի կգտնշես չի գիտե վերա հավատացյալ ես կարդում ես աղոթում ես շատ բաների մեջ ասում է գնա դե դու էլ ես գնում պաշտում ես աստծուն բայց կարևոր է որ այսօր ես հասկանամ ռեալ եւ լիարժեք որ ես իմ ամբողջ սիրտս պիտի դա տիրոջը Աստված չի ուզում, որ որևէ մի բան ես պահեմ ինձ։ Աստված ուզում է, որ ամբողջությամբ օգտագործեմ այս շանսը, այս հնարավորությունը, որ Հիսուս հարություն արել, Հիսուսը մեղավ մեր մեղքերի համար, մեր հանցանքների համար վերցրեց մեր մեղքերը եւ հանցանքները իր վրա։ Եվ բացեց ճանապարհը, եւ Աստուծո խոսքն ասում է, որ համարձակություն ունես Սուրբ Տեղը մտնելու։ Այդ համարձակությունը այսօր տրված չի մեր ուժերից, մեր հնարավորություններից, այդ համարձակությունը տրված է Հիսուս Քրիստոսի այյան միջոցով, նրա վերքերի միջոցով, որովհետև մեր զատիկը Հիսուս մորթվեց մեզ համար, մեր մեղքերի եւ մեր հանցանքների համար, Հոգու Տիրոջ անունը փառավորվի եւ այս բաները, մանախները, շոշափելի խավարը ոչ մի բան չօգնեցին, որ Իսրայել ասատան գրվի Այսօր մեր կյանքի մեջ ուրիշ հնարքներ, ուրիշ միջոցներ, ոչ մի բան չի կարա հաղթություն բերի մեղքի նկատմամբ, մեղքից եկած այն բոլոր հետևանքների նկատմամբ, որոնք կան մարդու կյանքի մեջ, մարդը մի բանի կարիք ունի, որպեսզի զատիկը անի իրան ներսը, ինչպես որ Իսրայելի ժողովուրդը զատիկը արեց, գարը, անարատ գարը, որը խորհրդապատկերն է Հիսուս Քրիստոսի, գանը զոհեց եւ այդ այյունը սկսեց յատրանդիկների վրա։ Գիտեք այդ այյունը այսօր խոսում է։ Աբելի այյունից ավելի աղեկ է խոսում։ Աբելի այյունը վրեժտություն էր խոսում, իսկ Հիսուսի այյունը խոսում այսօր իմ եւ քո վիճակի համար, մեր մեղքերի համար, որ դու ունես հնարավորություն այսօր ազատագրվելու։ Ունես հնարավորություն այսօր Հիսուսի խաչի միջոցով բժշկություն եւ օգնություն գտնելու, որպեսզի այն հին ծառայության կյանքը անցնի եւ դու նոր կյանքով պաշտես Տիրոջը, երկրպագես Տիրոջը, Տիրոջ նպատակը սա է մեր կյանքի մեջ։ Սիրելիներ, Եբրայեցի 2-րդ գլուխ 14 համարի մեջ գրված է։ Ինչ է 15 խոսքն է կարդալու, որովհետեւ զավակները մարմնի եւ այլնի հաղթակցվեցան, ինքնելանոց բաժնեքիս եղավ, որպեսի իր մահովը փչացնե զանիկա, որը մահուն իշխանությունը ուներ, այսինքն սատանան, եւ ազատե զանոնք, որոնք մահուն վախով միշտ ծառայության մեջ կապրին։ Այո, մարդը ժառանգել այդ բնույթը, բայց Հիսուսը սպանեց այդ ծառայության լուծը, Հիսուսը սպանեց այն սատանայի շինած բնույթը, եւ այսօր ունենք հնարավորություն ձեռք բերելու Քրիստոսից եկած հարուսյալ նոր կյանքը, որ ապրես Քրիստոսի հետ հարուսյալ առած հավիտենական կյանքի համար, հավիտենական ուրախության համար։ Ռոմեացիս 6-րդ գլուխ 6-ից 8-րդ խոսքերն եմ կարդում, այսպես ասում, այս գիտնանք, թե մեր հին մարդը անօրեն խաչվեցավ, որ մեղավոր մարմինը փչանա, որպեսի ասկե հետո մեղքին չծառայենք, վասսի ան, որ մեղքեն մեղած է, մեղքից արդարացած է, արդ եթե մենք Քրիստոսի հետ մեղան, կհավատալթյան օրեն պիտի ապրենք ալ, կազի գիտենք, եթե Քրիստոս է, Քրիստոս մեղնել, Քրիստոսը մեղելների հարություն առած ալալով նորեն չի մեղնե, այլ մահը անոր վրա իշխանություն չունի, փառք Տիրոջը, այն մարդիկ, ովքեր որ Քրիստոսի հարության հաղորդ են եղել, մեղել են մեղքի համար, եւ այդ ծառայության լծից ուզում են դուրս գալ, Քրիստոսի զոհաբերության միջոցով, Իսրայելի ժողովի պես փառաշում են, ամենակարևոր բանը նա է, որ այսօր ես գիտակցեմ իմ վիճակը, որ Տեր Հիսուսն է քո կարիքը, դու բացել ես այդ ճանապարհը, որ ես քո միջոցով, այսօր գալով իմ սիրտը բերելով քո առաջ, անմնացորդ, կարող է շատ անգամներ բերել են, բայց ինձ համար բաներ են պահել, ամբողջությամբ չեմ բերել, ամբողջությամբ չեմ հասնել, այսօր ամբողջությամբ, այս աղոթքների մեջ, երբ այներ դեր կխոսան,
Բայց մեզ ճիշտ է պիտի բացենք ամբողջովին դիոջ առաջ անկեղծ ասելու մեջ ես քո կարիք ունեմ որ ես էլ հարություն առնեմ քո հարության եւ մահը եւ սատանան եւ մեղքը իշխանություն չի ունենա քո կյանքի մեջ որովհետեւ Հիսուսը բերել այդ հաղթությունը Հիսուսը բերել այդ ազատագրությունը Ոք դիոջ անունը փառավորվի օգտագործի այս պահը անկեղծ արա գալով դիոջ առաջ Անկեղծ քո վիճակը տեսնելով, խոստովանվելով, ասա թե ես քո կարիք ունեմ, ես ուզում եմ, որ այսօր պահարությունը կատարվի իմ մեջ, որովհետև եթե մեռանք Քրիստոսի հետ, Քրիստոսի հետ հարություն պիտի առնենք նոր մարդ լինելու, եւ այս ժամանակ մահը եւ մեղքը իշխանություն չի ունենալու քո վրա, թող իր անունը փառավորվի, ամեն, կանգնեք աղջիկ դիոջ հոգեկանի առաջ Մեր ողորմած Հայր, հավիտենական թագավոր փառավորում ենք անունը